պարոն Կարապետյան, իշխանությունների հայտարարած այն թեզը, որ եթե մենք չլինենք, սեպտեմբերում պատերազմ կլինի, եւ ձեր ասած խոսքը ի պատասխան նրանց, որ պատերազմ չի լինի սեպտեմբերին, որովհետեւ Փաշինյանը չի լինի։ Եթե հնարավոր է, Ադրբեջանի հետ կապված ինչ մեխանիզմներ կան, եթե կարող եք հայտարարել, այդ նրանց ագրեսիան, նրանց ցանկություն, նրանց ախորժակը զսպելու համար։ Պատերազմ մեր երկրին բերել է միայն այս իշխանությունը։ Բերել է երեք պատերազմ, երեքում էլ խայտառակ պարտվել է, մեր ժողովրդին նվաստացրել են։ Դրա համար ես ասում եմ, մեկ օր շուտ պետք է իրեն գնան, որովհետև երբ են հարձակվում, Երբ որ թույլ ա լինում։ Որ երկիրն ա հարգում թույլ իշխանության, թույլ երկրին, հենց փոխվում է իշխանությունը, գալիս է ճիշտ իշխանություն, հավատացած եղեք, բոլորի ախորժակները ընկնում է իրենց տեղը, եւ դուք վստահ եղեք, իմ կապերը, իմ միջազգային կապերը բավական են, որ մենք ճիշտ դիվանագիտությամբ լուծենք մեր երկրի հիմնական խնդիրները, անվտանգային խնդիրները։